13 տարի ու 36 օր պահանջվեց, որ պայթի տասնամյակի ամենամեծ բլեֆը։ Սուտ, որ տարիներով թունավորել է հայ հասարակության միրգն ու հոգին։ Այս շաբաթ առաջին Ատյանի դատարանը արդարացրեց Ռոբերտ Քոչարյանին եւ 3 նախկին բարձրաստիճան պաշտոնյաներին։ 2008-ի մարտի 1-ին Քոչարյանը բանակի ներգրավմամբ սահմանադրական կարգ չի տապալել։ Իշխանության սրտի դատավոր Աննա Դանիբեկյանը մեկեն դարձավ պիցայակեր, նրանց համար, ովքեր տարիներով մարտի 1-ի շուրջ կեղծիքի մի հսկայական ինդուստրիա են ստեղծել։ Հայաստանի երկրորդ ու Արցախի առաջին նախագահի, նրա աշխատակազմի նախկին ղեկավարի եւ Արցախը ազատագրած երկու գեներալների նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվեց։ Մոտ 3 տարի պահանջվեց, որպեսզի բոլորի համար պարզ դառնա 2018-ի ամռանը Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ հարուցված քրեական գործը, պարզապես նոր Հայաստանի իշխանության քաղաքական շահերը սպասարկելու հիմնական գործիքներից էր, որը բանեցվում էր կասկածելի ծակման օտարերկրյա ռեսուրսների միջոցով։ 3 տարի հասարակությանը պարակտելով, իրար դեմ լարելով, էմոցիաներ մաշեցրին մի անհիմն դատավարությամբ, որը ավարտվեց Արցախը կորցնելուց կես տարի անց միայն։ 2018-ի հունիսի 6-ին երկրորդ նախագահը ստացավ հատուկ քնչական ծառայությունից առաջին ծանուցագիրը։ Հունաստանում էր, բայց հայտնեց, որ պատրաստ է վերադառնալ Հայաստան, լավ գիտակցելով, որ այստեղ իր առաջ են դնելու մեղադրանքի թուղթը։ Օրենքը սահմանադրական կարգը տապալելու հոդվածով մեղադրանքն առաջադրելու հենց հաջորդ օրը Քոչարյանը կալանավորվեց, մինչ այդ հասցրեց ասել, կարող են համարել, որ ինքը քաղաքականություն է վերադարձել։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդում է, վենդետա է, թավշյա հեղափոխության, սիրո եւ ոնց էր կարգախոսը։ Այն ժամանակ դեռ սիրո ու համերաշխության վարչապետը ժողովրդի անունից ասաց, Քոչարյանի վերադարձը ժողովուրդը չի ընդունի։ Պատահոքում ենք նա վերադարձ թե ո՞նց։ Ում Ռոբերտ Քոչարյանին։ Գիտեք, դուք խոսում եք սցենարների մասին, որոնք ուղղակի չեն կարող լինել։ Դուք գիտեք ինչ եք ինձ հարցնում, դուրս եկեք փողոց եւ մարդկանց հարցրեք։ Ժողովուրդ ջանին, այս կարծիքը վերահաստատելու համար ուղարկեցին դատարանի բակ, կանգնելու ի աջակցություն Քոչարյանի այդտեղ եկածների դիմաց։ Այս արգելապատնեշներով բաժանվեցին ոչ միայն Քոչարյանի աջակիցներն ու դիմախոսները, այլև Հայաստանի քաղաքացիները ու Հայաստանի քաղաքացիները։ Մյուս թևի ներկայացուցիչները մենք ընդհանրապես չգիտեն, թե սրանք ժողովուրդ են, թե ցեղախումբ են։ Մեզ պատասխանում են բանակում չծառայացները, մեզ պատասխանում են տրանսգենդերները, էլ ինչ ասեմ սրանից առավել։ Եթե մենք մի բռուս չեղանք, այն մի կոմիցը թուրքը կասեն։ Թուրքը հասավ Սյունիք։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովին, գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանին ու երկրորդ նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Արմեն Գևորքյանին դատարան հասցնելուն փորձագետները այլ բացատրություն չգտան, քան իշխանության Արցախը թուրքին հանձնելու մտադրությունը։ Երբ որ 2-ից տարի է փորձում են դատել Ուշի ազատագրողների, Ջերբաջար ազատագրողների եւ այլն, դա ուղիղ նպաստել է այն ամեն ինչին, ինչ կատարվեց հիմա, 2 ամիս առաջ։ Եվ ընդհանրապես մի ասացված կա, երբ ազգը չի մեծարում իր հերոսներին, մնում է առանց հերոսների։ Յուրի Խաչատուրովը, որպես մեղադրյալ ներգրավելուց հետո 5 միլիոն դրամ գրավի դիմաց վերադարձավ Մոսկվա, շարունակելու աշխատել որպես հապ գլխավոր քարտուղար, բայց իշխանությունը չհամակերպվեց, նրան փոխարինելու միջնորդություն ներկայացրեց հապ։ Խաչատուրովի կարիերան փլուզվեց։ Երատոն կերտած մարդկանց անգամ երատոնի օրը նստեցրին այս դահլիճի նստարաններին։ 2 ամիս դադարած դատը հենց այդ օրը նշանակվեց, ոչ 3 շաբթի, ինչպես լինում էր սովորաբար։ Պատահականություն էր։ Այսօր դատում են նաև Եռաբլուրում հանգչողներին, դատում են բոլոր ազատամարտիկներին, մեր ժողովրդին են դատում, մեր հաղթանակն են դատում։
հաղթանակ, որ այլևս չենք նշի, բայց մինչ Արցախի 70%-ը կորցնելը, դատախազները ոտքի վրա կոկորդ էին պատրում, թե ոչ ոք դատարանում նստած չէ Շուշին ազատագրելու համար։ Որևէ մեկը Շուշի ազատագրման համար այստեղ նստած չի։ Հանրության ստվար զանգվածի մոտ կա հստակ ձևավորված կարծիք, որ Շուշին հանձնեց։ Այսինքն Ազնողներից մեկը դուք եք, ինչ անշանակում ազնողներից մեկը դու է, ինչ ես հանձնող է, ով ա հանձնող։ Իսկ հակառակ կողմում փախչող մարդ չկա, Ռոբերտ Քոչարյանին հունից հանում էր դատավորի հայտարարությունը, թե ինքը ազատության մեջ կարող է խոչընդոտել գործի քննությանը։ Եթե փախնողը լինեի, այսօր Ստեփանատերտում ադրբեջանցիք թեյ խմելուց կլինեի։ Խաչատուրով, Մոսկվայում, Հակու, կարող եք չգա։ Ինչի՞ է, ո՞տ է մարտական գեներալը։ Համ որենը մեկի մտքով կարող անցնի, որ Սերան Հովանյանը կարող փախնի երկրից։ Ամեն ժամը, ինչ Քոչարյանն անցեկացնում Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում, դա ամեն ժամյա ֆորմատով հարվածում է Հայաստանի Հանրապետությանը։ Դա իմ պարտությունը չէ, դա Քոչարյանի պարտությունը չէ, դա Հայաստանի Հանրապետության պարտությունն է։ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես պարտվեց 2020-ի նոյեմբերի 9-ին։ Ոչ պաշտոնապես, հավանաբար այն օրը, երբ դատարանի բակում Հայաստանի քաղաքացին Հայաստանի քաղաքացու արյունը ուզեց տեսնել։ Այս արյունը գույնն եմ հակել, որպեսզի տեսեմ նրա արյունը միայն, վերջնական։ Արյուն եք ուզում տեսնել։ Այստեղ չէ, չէ։ Կարմիրը սիրող մարդիկ, չգիտես ինչու այդպես էլ չսիրեցին Հայլուրի կարմիր միկրոֆոնը։ Լրագրողների հանդեպ սրված վերաբերմունքի պատճառով առնվազն 5 անգամ թիրախավորվեցինք մենք։ Ո՞նե կողման կողմնակալություն է։ Դատարանները վիրահատելու Թավշյա օպերացիան սկսվեց առաջին Ատյանի դատավոր Դավիթ Գրիգորյանի որոշումից Քոչարյանին ազատ արձակելու։ Դատավորի մուրճը երկրորդ նախագահին դիմախոսները իրենց ձեռքը վերցրին վարչապետի հրահանգով։ Նրանց հավատացրին նաև, որ Հրայր Թովմասյանին բարձր դատարանից դուրս հանելուց է կախված, երջանիկ կլինի Հայաստանի քաղաքացին, թե ոչ։ Սահմանադրական այս դատարանը ոչ թե խրամատ է, այլ նռնակ, դրված Հայաստանի Հանրապետության ներկայի և ապագայի տակ։ Այդ նռնակը պետք է վնասազերծել։ Նախ դատավորների առաջ դատարանի դուռը փակելով, հետո սահմանադրական, այդպես էլ իրավական հիմքեր չգտած փոփոխություններով բարձր դատարանից ժողովրդի վարչապետը դուրս հանեց 3 դատավորի։ Սահմանադրական դատարանում էր 300.1 հոդվածի սահմանադրականությունը վիճարկող դիմումը, սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման գործի տակ դրված նռնակը, որ պայթեց գործը բացելուց 2.5 տարի անց իշխանության սրտի բարձր դատարանում։ Մեր իշխանության ժամանակ մենք ընտրել ենք սխալ սահմանադրական դատարանի անդամներ, մեկը ես։ Ու նաև սխալմամբ հայտարարել, թե մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է։ Մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված է։ Ճիշտ է, գրակողները բացահայտված չեն, բայց սպանությունները, այն ֆոնը, որում դա տեղի է ունեցել, բացահայտված է։ 2.5 տարում 2 անգամ կալանավորվեց երկրորդ նախագահը, անազատության մեջ մնալով 1.5 տարի։ Բարձրաստիճան մյուս նախկին պաշտոնյաները դատարան գնացին եկան մոտ 70 անգամ, մի գործի համար, որ խարխուլ ու փուչ էր դեռ 2018-ի հունիսից։ Բայց Հայաստանի Հանրապետությունը անգամ ներողություն չի խնդրի երկրորդ նախագահից, գեներալ գնդապետներից Արմեն Գևորքյանից։ Այդպես է որոշել դատարանը։ Լիլիթ Սարգսյան, Տիգրան Եղոյան, Հայլուր, Կիրակի։
Տիկին Ալավերդյան, Հայաստանը 3 տարի է հետևում է մի դատական գործընթացի, որի կեղծ լինելը ի սկզբանե հայտնի է շատ իրավաբանների։ Ի վերջո, ինչ շահեց Հայաստանի հասարակությունը այս դատական պրոցեսից և ինչ կորցրեց։ Եթե վերցնենք շահելուց, ապա ես կարծում եմ այն իրավաբանական համայնքի այն ներկայացուցիչները, մասնավորապես դատապաշտպանները, որոնք արդեն մինչ այդ գործընթացը իրենց դրսևորել են որպես բարձր որակի իրավաբաններ, նրանք հնարավորություն ունեցան ևս մեկ անգամ պես մաստեր կլաս, ինչպես ասում են, ցույց տալ, դա մեկ, եթե դրականը։ Բայց եկեք խոսենք այն ամեն ինչի մասին, ինչը հասու չէ, ինչպես ասում են, ոչ իրավաբանական համայնքի ընդհանրապես մի մարդ, որը հեռու է իրավաբանությունից։ Դուք ասեցիք մի գործընթաց, որը այսպես սահմանադրական կարգի տապալման մասին։ Իրապես դա տեղի է ունեցել, սահմանադրական կարգի տապալման փորձ է տեղի ունեցել 2008 թվականին, այն ժամանակվա այդպես իրեն որպես հաղթած, ընտրությունների հաղթած, ժամանակին մի անգամ իշխանությունը զավթած, 1996 թվականին իշխանությունը զավթած առաջին նախագահը, և այսօրվա քաղաքացի Փաշինյան Նիկոլը, որը վարչապետի պաշտոնն է զբաղեցնում, դա չի հաջողվել այն ժամանակ իրենց։ Եվ պատասխանատվության հրավիրը… Ժողովրդին 2008 թվականին փողոց դուրս բերածն է փորձել սահմանադրական կարգի տապալումը իրականացնել։ Ես եղել եմ այնտեղ այդ մարտի 1-ին առավոտվանից մինչև ուշ երեկո, ես եղել եմ Մասնիկյանի այդ արձանի մոտ և ամբողջովին լսել եմ և կոչերը, հենց սահմանադրական կարգի տապալելու, որոնք որ արտահայտում էին Հարթակից այդ թվում և Փաշինյան Նիկոլը, և ես եղել եմ այնտեղ, երբ որ տարածվեց այդ սարսափելի լուրը, որ այստեղ սպանվել է իշխանության կողմից, սպանվել է երեխան, հետագայում պարզվեց, որ այդ լուրը տարածողները ովքեր էին, և դա չհաստատվեց, և ես էլի եմ կրկնում, ցավում եմ, որ ոչ Սերժ Սարգսյանի ժամանակ, երրորդ նախագահի ժամանակ, ոչ էլ հիմա, այդպես էլ չսկսվեց իրական դատավարությունը, այն բոլոր անձանց նկատմամբ, որոնք փորձել են անել 2008 թվականին այն, ինչը արել են 2018 թվականին։ Եկեք հստակեցնենք, որ 2018 թվականին տեղի է ունեցել սահմանադրական կարգի տապալում, և հենց այդ փաստերն են ստիպել, պետք է ասեմ այդպես, այսօրվա իշխանություններին սկսել այս երկիրը, պետությունը խայտարակող մի գործընթաց։ Ասեմ ինչու, երկրորդ կուրսի, դե առաջի կուրսի չասեմ, բայց երկրորդ կուրսի ուսանողները, եթե չգիտեն, որ չի կարելի գործ հարուցել մի հոդվածով, որը դեռ չկար այն գործողությունների ժամանակ, որը վերագրվում է այդ անձին, դա կներեք, նա ուղղակի ոչ թե տապալվում է քննության ժամանակ, նա կարող է ուղղակի հեռացվի համասարանից։ Եվ ահա այդպիսի պարագայում մենք դեռ պետք է սպասենք 3 տարի բոլոր այդ, գիտեք, տեխնոլոգիաներ էլ կան տեխնոլոգիաներ, այդ մանիպուլատիվ տեխնոլոգիաների մասին կա գրականություն, կա միջև անգամ դասագրգիր կամ ձեռնարկ, հիմա այդ ձեռնարկում ինչ-որ գրված է, մի խոսք անգամ չեն փոխել, այդ ստանդարտ, շաբլոն բոլոր ձևերը օգտագործվել է մասնավորապես, ինչու պետք է դատապարտվեն երկրորդ նախագահը և նրանք, ովքեր որ հետը կա։ Որևէտև իրենք հաղթել են Արցախյան առաջի պատերազմում, եկեք բացահայտենք, եկեք ճշմարիտը խոսենք, դրա համար է եկել այդ խումբը իշխանության, դրա համար է ինքը այսօր կոչված շարունակի այս գործողությունները ոչ միայն տապալելով Արցախի Հանրապետության անկախությունը, այլև Հայաստանի Հանրապետության միջազգային սուբյեկտությունը, էյությունը, ինչպես այդպես։ Այսինքն Արցախ ազատագրածների նկատմամբ սահմանադրական կարգի տապալման գործ հարուցելով փորձեր արվում և իրականացվեց Արցախի հարցի լուծումը ոչ նպաստ Հայաստանի հասարակության, Արցախի հասարակության։ Դա կրկնում եմ, դա նպաստել էր
դա իշխանությունները, Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները ուղղակի նպաստել են Թուրքիայի եւ Ադրբեջանի ցեղասպանական հերթական գործողությունների իրականացմանը։ Եկեք ես զարմանում եմ, որ մենք փնտրում ենք ինչ-որ բանաձև է։ Ցեղասպանական էր եւ ագրեսիան անցած տարվա սեպտեմբերի 27-ին, որովհետև նա ոչ թե ուղղված էր ուղղակի տարածքներ բերելու, այլ ոչնչացնելու ինքնությունը մարդու, հայ մարդուն, որովհետև մենք դրանով ենք եւ այսպես նորագույն պատմության մեջ մեր ինքնության մասն էր դարձել, այն, որ մենք կարողացել ենք հաղթահարել ամբողջ դժվարությունները, ամբողջ մի շղթա դժվարությունների եւ կարողացել ենք հաստատել, որ Արցախը չէ, որ մեզ պետք է տալուց հետո լավ ապրենք, այսօր լավ եք ապրում, ես ուզում եմ դիմել բոլոր նրանց, ովքեր որ այդպես բարեխիղճ ձևով խաբվել են եւ այսօր էլ շարունակում են դա անել, այսօր մենք կանգնացեք մի շատ հստակ մարտահրավերի կամ մարտահրավերների առջեւ, որն է դա, նոր իրողությունը պահանջում է ամեն մեկից, ովքեր սխալվել է բարի խղճորեն իրականում, ովքեր որ գումարներ են աշխատել այդ խապվելու համար, բոլոր նրանք, ովքեր որ այսօր էլ պնդում են, որ տեղի չի ունեցել ոչ մի վատ բան, բոլոր նրանք դավաճանության, իրականում դավաճանության շեմին են կանգնած, ինչու, որովհետև նրանք, ովքեր դա իրականացրել են քաղաքականապես եւ գործողություններով, նրանք համարում են դա իրենց հաղթանակը, 33 տարի պայքարող սերունդը, սերունդի հանդեպ, նրանք ուղղակի հողն են ուզում մտցնել, հողի տակ են ուզում մտցնել այդ սերունդի ամբողջ հերոսական, ես չեմ վախենա, այդ տարիները, եւ այսօր մենք գործ ունենք միայն մեկ իրողության հետ, որ հերթական անգամ այդ սուտը, այդ սարսափելի սուտը բացահայտվելուց հետո դեռ գտնվում են մարդիկ, ովքեր ինչ-որ արդարացումներ են գտնում, եւ նույն այդ ուժը, որը խաբեությամբ է զբաղվել 2008 թվականից եւ դրանից առաջ, այսօր Փաշինյան Նիկոլը կրկնում է տասնապատիկ ավելի վատ բաներ, քան ինքը վերագրում էր դա ընդդիմություն լինելու ժամանակ իշխանություններին, եւ այս ամբողջը իմանալով հանդերձ, տեսնելով այս խայտառակ վիճակը, դեռ փորձում են արդարացնել, ես չեմ գտնում, որ լինելու է արդարացում այն մարդկանց, ովքեր այսքանից հետո կգնան եւ իհարկե եթե լինեն ընտրություններ եւ կքվիարկեն այդ ազգադավ խմբի, խունտայի օգտին։ Բայց մենք գնում ենք ընտրությունների եւ թեպետ ռուսամադրական կարգի տապալման դատական քննությունը ավարտվեց, ընտրություններին ընդառաջ իշխանությունը կարծես թե չի ուզում ձեռքերը լվացած համարել, չի փորձում փակել այդ դատավարությունը, որտեղ գիտենք դատախազները փորձում են դիմել ռուսամադրական դատարան եւ այլն, ընտրարշավին ընդառաջ ի՞նչ նոր զարգացումներ կարող են լինել այս դատական գործընթացում։ Զարգացումները շատ պարզ են, նրանք ուզում են ապացուցել անապացուցելին, որովհետև իրական մեղավորը այդ մարտի 1-ի դուրսում դա հենց իրենք են։ Եկեք մենք, ես ուղղակի զարմանում եմ, որ մենք դες հետ պետք է ինչ-որ դեռ մեկին դրա մեջ համոզենք։ Դե հասարակությունը 13 տարի խաբվել է։ Իրենք շարունակելու են իրենց այդ ցինիկ ճանապարը, որովհետև հետ գնալու ճանապարհ իրենք չեն տեսնում։ Այնինչ ես տեսնում եմ, բազմաթիվ անգամ ասել եմ, օր առաջ ընդունել, խոստովանել բոլոր մեղքերը, դա փրկություն է, բավականին երիտասարդ քաղաքականության մեջ թաթախված մարդկանց համար։ Ինչու եմ դա ասում, մեր օրենսդրությունը շատ մարդասիրական է, չունենք այդպես մահապատիժ, որպես այդպես մի պատիժ, մենք չունենք եւ մենք ունենք եւ այլ հոդվածներ, որով ասում է, եթե դու խոստովանում ես, եթե դու համագործակցում ես իշխանության, տվյալ դեպքում դատական իշխանության հետ, ապա մեղմվում է
քո քեզ հասանելիք պատիժը։ Եվ ես որպես մարդու իրավունքների առաջին պաշտպան Հայաստանում բազմաթիվ անգամ ասել եմ, եւ դեպքերը եղել են, որ համոզված եմ, մարդու իրավունքների պաշտպանները կպաշտպանեն նոր կարգավիճակում, այն է կասկադյալ կամ մեղադրյալի պարագայում, որևէ մի այնպիսի վերաբերմունք, որին արժանացել են ահա այս մարդիկ, նրանք չեն արժանանալու, որևհետև կրկնում եմ, ի վերջո գոյություն ունի առաջընթաց հենց դատապաշտպանական եւ իրավապաշտպանական գործում, եւ ոչ թե նրանք կեղծ իրավապաշտպանները, որոնք որ ձայնը չի լսվում նրանց այս հայտարարակ իրավիճակներում, այլ իրական իրավապաշտպանները, որոնք ի հայտ են եկել եւ շարունակում են իրենց աշխատանքը, եւ գտնել, որ սա վերջն է, ոչ իրենց կողմից է ճիշտ, ոչ էլ հասարակության կողմից, մենք պետք է հստակեցնենք, մենք այս ձորից, այս փոսից, որի մեջ մեզ գցում են, գցել են, մենք պետք է կարողանանք դուրս գալ եւ ապացուցել, որ կեղծիքը չէ, որ տիրում է հայ մարդու հոգում, եւ բոլոր այն մարդիկ կրկնում եմ, ովքեր դեռ ունեն մտածելու եւ դատելու իրականում հնարավորություն եւ ունակություն, նրանց չի, որ ես այսօր համոզում եմ, ես համոզում եմ այսօր հենց քայլականներին, որ պետք չի համարել, որ եթե իրենք տապալել են եւ շարունակում են տապալել, ապա ելք չկա, ելքը կա այլ կողմից է, այո, պետք է խոստովանել արված բոլոր մեղքերը, պետք է կանգ առնել այս ազգադավ ճանապարից, եւ ի վերջո ներողամտությունը ավելին է հայ ազգի մեջ, քան շատ անգամ պահանջվում է, եւ ես համոզված եմ, որևէ մեկին, ոչ ֆիզիկական կյանքին, ոչ իրենց արժանապատվությանը, ոչ մի բան չի սպառնում, բացարձակապես։ Շնորհակալ եմ, Տիկին Արավետյան։ Հարգելի հեռուստադիտողներ, ես զրուցում էի մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանի հետ։